Կոճողոտի միջնակարգ դպրոցի շենքն է, կառուցվել է 2007 թվականին պետական միջոցներով։ Դպրոցական նախկին շենքի մասին գրեթե չեն խոսում։ Լուսավոր ու ջերուցվող սենյակներում ցուրտ ու խոնավ դասարանները հիշելու ոչ իմաստ, ոչ էլ առիթ կա։ Միջած շենքի դասարանները մութ էին, հատակահամարյա փթած, կոնկրետ ուսումնական պարապմունքների խոչընդոտում էր դպրոց։ Բայց 2007 թվականից, ինչպես տեսնում եք, լուսավոր ջերուցման համակարգը նորմալ պարապմունքները ընթանում են։ Միջնակարգը համագյուղացի ազատամարտիկ Արթուր Դանելյանի անունն է կրում։ Տիպային նորակառույց դպրոցական շենքում ուսում ստանալու գրեթե բոլոր պայմաններն առկա են, ասում են ուսուցիչները։ Մնում է միայն լավ սովորել։ Աշակերտները մասնակցում են առարկայական օլիմպիադաների աչքի ընկնում ակտիվությամբ, անտարբեր չեն և արտադպրոցական միջոցառումների նկատմամբ։ Մի քանի տարի է դպրոցի թիմը շրջանում կազմակերպվող ինտելեկտուալ խաղերից յուղ է վերադառնում պատվով։ Ակտիվ դպրոցական կյանք ունենք, աշակերտների համար դարձնում ենք այն հետաքրքիր։ Գույքի հարցում իր ներդրումն ունի նաև Հայաստան համահայկական հիմնադրամի Ֆրանսիայի մարմինը, մասնավորապես Ջեֆ դը Բրուժ ընկերությունը։ Սպորտային պարագաները տեղադրել են նկուղային հարկում ու ձմռանը որպես մարզադահլիճ են օգտագործում։ Գեղեցիկ Թադևոսյանը դպրոցի բազմամյա գրադարանավարուհին է, ասում է 1300 կտոր գեղարվեստական գիրք ունենք, բացի թեմատիկ գրականության հարցում է։ Բացակայում է ազուտ առարկայական օգտվելու համար թեմաներ, որը չունենք, դիմել ենք, հնարավորին չափ ներկայացրել են, բայց մեզ ամաստյունը չկա։ Իհարկե դա ինֆորմատիկա առարկայի առաջադիմության հետ այդքան էլ չի առնչվում, բայց մյուս առարկաներից, որ պետք է կազմակերպեն դասեր համակարգչային դասարանում, այդ համացանցի բացակայության պատճառով չենք կարողանում ու չկա առարկայական սկավառակներ։ Յուրաքանչյուր առարկայի համար գոյություն ունի համակարգչային էջ, այսինքն այդ ուսուցիչը կարող է իր առարկային լրացուցիչ տեղեկությունները ապահովել համացանցի միջոցով։ Այս տարի դպրոց ոտք է դրել 7 առաջին դասարանցի, գյուղական կրթօջախի համար 6 ցուցանիշ չէ, գյուղում 42 նախադպրոցական տարիքի երեխա կա, իսկ մանկապարտեզ չունեն, նախադպրոցական խումբն էլ երեխաների թվի պատճառով չի գործում, նախակրթարանի բացակայությունը ծնողներից բացի նաև դպրոցում են մատնանշում։ Կոնկրետ պետք է 10-ը եւ ավելի աշակերտ լինի, որ նախապատրաստական խումբ լինի, իսկ դա հնգարում է կոնկրետ ուսումնական պարապմունքներին, որովհետև առաջին դասարանի երեխան դեռ նստել, գրիչ բռնել չի իմանում, միանգամից սկսում ենք արդեն ուսուցանել, որը բավականին դժվարություններ է ստեղծում։ Կոճողոտի դպրոցում էլ զգացել են այն հաճելի զգացումը, երբ երեկվա աշակերտն այսօր արդեն ուսուցչի կարգավիճակում կրկին դպրոցում է, տնորենը կատակում է, շրջանավարտներից շատերն են դիմում բարձրագույն ուսումնական հաստատություն, փոխարենը քչերն են ընտրում մանկավարժի պատվաբեր մասնագիտությունը։ Նարեկ Սահակյան, Հովիկ Առաքելյան, օր